Խնդիր է դրված էներգետիկ համակարգը Ադրբեջանը պիտի կառավարի Հայաստանին, որի համար պիտի փակվի ատոմական, որտեւ ատոմականը 30%-ից մինչև 40% մեր երկրի հոսանքի կարիքների համար արտադրում է հոսանք։ 30-ից 40, դա լուրջ, այսինքն դու էներգետիկ առումով ինքնիշխան ինքնաբավ երկրի ես 40% բերանում ես ասում։ Ընդամենը մեր դաշնակից Ռուսաստանը ինչ անում ես։ Ուրանն է տալիս եւ սպասարկում է մերթընդմերթ։ Բայց քեզանց ոչ մի չի ուզում, չէ՞։ Հիմա երկաթուղին հեծը ուզում են, չէ, խլեն։ Մեծ հաշվով Թուրքիային են տալու։ Այսինքն Թուրքիան ճանապարհները, կոմունիկացիաները իր հսկողության տակ ալնելու։ Հոսանքը իր հսկողության տակ ալնելու։ Գազը ադրբեջանական ալնելու։ Բացեցի Թուրքիայի դիվանագիտական հարաբերությունները, տնտեսական հարաբերությունները, թուրքական արտադրանքը իշխում է Եվրոպայում, հարգելիս։ Թուրքիան, նորից եմ կրկնում, թուրքական շատ ոլորտների արտադրանք, ոչ միայն սնունդ։ Եվրոպայում իրենք են որոշում, որ։